Եկեղեցու իբր բարենորոգման պլան է մշակել Փաշինյանը։ Արդյոք ի՞նքն է այն մարդը, որը դրանով զբաղվելու իրավունք ունի, էլ չեմ ասում կաթողիկոս հանելու և նորին նշանակելու։ Չէ, իրավունք չունի։ Ոչ մի բան իրավունք չունի։ Ինքը իրավունք ունի մենակ երկրին նայելու, երկրին էլ չի նայում։ Չէ, դե եկեղեցին մերն էր, ձեր չտար։ Կաթողիկոսին եկեղեցական են դրել։ Ամբողջ եկեղեցին վարդապետները, եպիսկոպոսները, նրանք են դրել։ Նիկոլն ո՞վ է։ Կաթողիկոս Աստծո ծառան է։ Ինքը պետությունից անկախ է։ Եթե եկեղեցին չեներ, հայ ազգը այսօր գոյություն չունենա։ Նիկոլը ով է որ կաթողիկոս փոխե։ Ո՞վ է Նիկոլը։ Չէ, չի կարող, թե Եկեղեցու խաթրին է չկպնի, պտի հոգի տա, իրա հոգին պտի ինքը վերանա, ինքը իրան պտի վերածնի։ Բայց իրավունք ուներ ինքը Ոչ, ոչ մի դեպքում։ Ինքը իրավունք չուներ նույնիսկ մտներ եկեղեցի։ Մեր ժողովուրդը պտի, մենք պտի թույլ չտայինք, որ ոտքը դներ եկեղեցի։ Եկեղեցու բարեփոխումներին շատ բացասական եմ վերաբերվում, որովհետև այստեղ ոչ կաթողիկոսն է հարցը, ոչ եկեղեցին է հարցը։ Դա մեր ինքնությունն է հարցը, ու մենք բոլորս էլ հասկանում ենք։ Ես սովորական հասարակ, շատ ուժեղ գիտելիքների տեր մարդ չեմ, բայց շատ լավ հասկանում եմ, որ դա մեր ինքնությանն է կպնում, դա կաթողիկոսի հետ կապ չունի։ Ոչ, ղեկավարը ունի իրա ղեկավարությունը, եկեղեցին ունի իրա եկեղեցական գործերը։ Որտեւ ինքը թուրքերի հետ աղբերություն է, ինքը փոխվել է։ Ինքը մուսուլման է, մենք քրիստիան։ Ինքը ուզում է, որ մենք, մեր հայերը դառնան մուսուլման, բայց մենք մուսուլման չենք դառնա։ Այն հին դարերից մենք քրիստիան ենք, կդառնանք քրիստիան։ Ախր շատ, ինձ հիմա շատ ծանր թեմա է։ Ես իրոք եկեղեցու, իմ եկեղեցին է, ինքը ոչ թե գուզոր կաթողիկոս փոխի, ինքը տեսի հրամաններն է կատարում։ Ինչ կաթողիկոս, ինչ բան։ Ամեն մարդ թող իր ընտանիքը մի հատ տեսնի, մի հատ տեսնի, թե իր ընտանիքը ոնց է, ինքը ոնց է կազմակերպում իր ընտանեկան բոլոր հարցերը, ինչ հարց ուզում է լինի, էլի։ Դու կաթողիկոսի հետ ի՞նչ գործ ունես։ Ինքը իր համար առանձին կառույց է, եթե ես բառը ճիշտ կսեմ, ինքը ժողովրդի համար է։ Հազարավոր, 1700, 1800 տարի այդ եկեղեցին եկել է, մենք էլ այդ եկեղեցով ապրել ենք ու այդ եկեղեցով էլ կապրենք։ Մեր եկեղեցին կանգուն է, ոչ ոք իրավունք չունի, պիտի գան ուղղակի եկեղեցու պատերը, քարերը պիտի համբուրեն ու երթան, այդպես պիտի եղի։ Դե իրան հրաման է եկել, որ քանդեն, խառնեն եկեղեցին։ Մեր սրբազանը ինքը շատ տաղանդավոր մարդ է։ Ինքը բանից, Կիլիկիայից Եթում թագավոր, լսել եք։ Այդ թագավորի բանի, այդ տոհմից է ինքը։ Ինքը շատ խելացի, հզոր մարդ է։ Շատ, իրանք ուղղակի երազեն, որ իրանց մեջ այդ մեր սրբազանի կեսի չափ մարդ լինի։ Ուղղակի հրաման է, կատարում են էլ իրանք, բայց մենք դիմացող ազգ ենք, մենք կդիմանանք, կդիմանանք։ Եթե կարող ես լավ բան անել, լավ բան արա, էլի, վատն չի կենես։ Էս կյանքը անցողիկ է։ Այսօր մենք կանք, երկուս չկանք։ Ինչի մետեից վատ-վատ բաներ խոսալ, կամ ինչի իրա հետևից խոսալ։ Պես կարելի է։ Դե իրավունքը իրավունք չունի, բայց թելադրանքներով երևի ունի։ Էդ էլ արդեն մենք չգիտենք։ Չէ, քաղաքականությունը գործ չունի եկեղեցու հետ, եկեղեցին անջատ կառույց է։ Շատ վատ եմ նայում։ Իրավունք չունեն։ Այդ ժողովուրդը պիտի անի, եթե որևէ բան անելու լինի, ժողովուրդն անելու, ոչ թե ինչ-որ կառավարություն։ Ինչու իրավունք չունի։ Որովհետև եկեղեցին անկախ է պետությունից։ Եկեղեցիականները եթե չեն ընձեռնում այդ բանը պարտավորությունը, ինքը իրավունք չունի։ Պետական հարցերով թող զբաղվի։